Խոսել ենք սեգմենտավորման մասին եւ ավելի շատ որպես բիզնեսի տեսակետից ենք դիտարկելու սեգմենտավորումը։ Մինչեւ սկսել են ամենասիրված օրինակներից մեկը բերեմ։ Տեսեք, Mercedes-Benz ֆիրման, Daimler Chrysler-ը 1926 թվականից հիմնված, ինքը ոնց որ իր համար այսպես սեգմենտավորում է իրականացրել եւ շատ կարեւոր է եւ բոլորդ լսած կլինեք, երբ որ ասում են, օրինակ Mercedes-ը թողարկեց իր կոնցեպտուալ մոդելի, այսինչ շարք կամ չգիտեմ BMW-ն թողարկեց իր կոնցեպտուալ մոդելի նոր 2022 թվականի մեքենաները։ Շատ կարևոր է, որ դուք ունենաք ձեր սեգմենտավորման մեջ, ձեր կոնցեպտուալ մոդելները, այսինքն հիմնական սեգմենտը, որին զուգահեռ կկարողանաք զարգացնել այլ սեգմենտների հետ աշխատանքը։ Նույն Mercedes ֆիրման, երբ որ ինքը մեքենա է արտադրում, ինքը սեգմենտավորել է միջին եւ գերմանական 4 հոգանոց ընտանիքի համար հարմարավետ եւ սկրպանին հարմար մեքենայի թողարկում, բայց կողքից տարբեր մոդելներ, շքեղ, մինիվեններ, բեռնատարներ թողարկում են։ Դուք բոլորդ մտել եք մի ոլորտ, որտեղ սեգմենտավորումը մի փոքր ավելի, այսպես իրար հետ շատ կապվածություն ունի, եւ փորձենք մի քանի բառով նայել, թե ինչ սեգմենտներ կան կոնկրետ զբոսաշրջության ոլորտում, Նախ փորձենք դիտարկել իրեն տարիքային բաժանումով։ Օրինակ, մենք ունենք երեխաների հետ կապված սեգմենտ, որ հիմնականում այդ էքսկուրսիաների կազմակերպմանն է ուղղված եւ շատ կարեւոր է, որպեսզի այստեղ այս սեգմենտի հետ աշխատելուց դուք կարողանաք նաեւ չանտեսել երեխաներին ուղեկցող մեծահասակներին, ինչու որովհետեւ երեխաները իրենցով սպառողներ չեն։ Ձեր պրոդուկտի համար, իրենց երեխայի համար վճարում է ծնողը եւ միայն այն, որ երեխաների համար եք դուք ինչ-որ պրոդուկտ տալիս եւ մի փոքր փորձեք ավելացնել պրոդուկտների տեսականին նաեւ ուղեկցողների համար, ինքը կբերի ձեզ նաեւ հավելյալ եկամուտների ավելացում։ Հաջորդը երիտասարդներն են։ Այն երիտասարդների հետ հիմնականում աշխատանքը շատ հետաքրքիր է իրականացնել, ինչու որովհետև երիտասարդների սեգմենտը ինքը ակտիվ է, իրենք անընդհատ պահանջում են նոր բաներ, իրենք անընդհատ շարժման մեջ են եւ երբ որ դուք վերցնում եք ձեր ոլորտի, ձեր բիզնեսի համար կոնկրետ սեգմենտավորում եւ վերցնում եք հենց երիտասարդների ոլորտը, այսինքն կոնկրետ երիտասարդների նիշան, այստեղ եւս պետք է կարողանանք դիվերսիֆիկացնել հենց երիտասարդների համար նախատեսվող ծառայությունները, ինչու որովհետեւ երիտասարդները լինելով դինամիկ, իրենք բավականին շուտ հոգնում են միատեսակությունից եւ միատար այսպես պրոդուկտից օգտվելուց։ Այսինքն, ունենք շատ լավ կահավորված, շատ լավ, շատ բարձր միջազգային ֆեդերացիայի կողմից ընդունված 6 սահուղի, բայց երիտասարդներին դրան զուգահեռ այլ ծառայություններ առաջարկելը եւս բարձրացնում է իրենց հետաքրքրվածությունը ավելի երկար ժամանակ ձեր մոտ անցկացնելու համար, այսինքն այնտեղ կլինի, չգիտեմ, այն փչովի ռեզինե կամերներով բարձրությունից իջնել կամ հետաքրքիր ձնային խաղեր կազմակերպելը ավելի երկար ժամանակ է պահելու երիտասարդներին ձեր մոտ կոնկրետ, Միջին տարիքի մարդիկ հիմնականում սիրում են ավելի այսպես ոչ թե пассив հանգիստ, այլ որ ակտիվ հանգստից անցնում են пассив հանգիստ, այդ միջակայքում են, այսինքն իրենց եւս միքս տարբերակը բավականին հետաքրքիր է, որ իրենց առաջարկեք այնպիսի պրոդուկտներ, որոնք հնարավորություն կտան այսպես չափել իրենց, պիկերը, այդ էմոցիոնալ պիկերը միջին տարիքի համար բարձրացնել, իջացնել, ու շատ կարեւոր է, որպեսզի կարողանանք իրենց համար բերել այնպիսի հետաքրքիր բիզնես գաղափարներ, որոնք հատկապես միջին տարիքի մարդիկ մտածում են, որ դա իրենց հասանելի չէ ուղղակի, այսինքն դա իրենց համար չէ նախատեսված։ Այս սեգմենտը, ոնց որ տարիքային բաժանման մեջ միջին տարիքի մարդիկ իրենք մի փոքր մտածում են ոչ այն ջահելների խնդություններից անեն, ոչ մի քիչ մեծ տարիքի մարդկանց պես ուղղակի пассив հանգստին գնան, դրա համար շատ է կարևոր, որ ձեր սեգմենտին ընտրելուց նաև իրենց կարիքները շատ մանրակրկիտ ուսումնասիրեք եւ այս տարիքը հիմնականում իրենք վճարունակ անձիկ են, որոնք որ ցանկանում են ինչ-որ մի ձև իրենց ազատ ժամանակը զբոսաշրջության մեջ անցկացնելու որպես զբոսաշրջիկ, բայց էլի կրկնում եմ, իրենք մտածում են սա մեզ հասանելի չի, սրա համար ամոթ է, էս էլ լավ է, մի այդքան մեծ չենք որ դա անի։ Եվ մեր բոլորի կողմից հարգված, սիրված մեր երրորդ սերնդի խոսենք, իրենք ավելի пассив, ավելի հանգիստ, ավելի այսպես հետադարձ հայացքով ամեն ինչին նայող սերնդի մարդիկ են եւ իրենց հետ
ստելու հիմնական չափորոշիչները մի փոքր ավելի էմոցիոնալ են, քան մյուս տարիքիններինը, եւ այդ էմոցիոնալությունը բերում է հենց անմիջականության, այսպես նույն շակերտների մեջ այսպես խնամակալության, հա, ոնց որ դուք ավելի շատ հոգատար եք իրենց նկատմամբ լինում, եւ այստեղ երրորդ տարիքի, երրորդ սերնդի մարդկանց որպես սեգմենտ ընտրելուց շատ խորքային պետք է վերլուծենք այդ սերնդի արժեհամակարգերը, այսինքն այն արժեհամակարգը, որը որ այդ սերունդը վերցրել է, հա, այսինքն 70-75 տարեկան անձանց մասին է խոսքը այդ տարիքից բարձր, մենք փորձենք չկոտրելով այդ արժեհամակարգը ավելացնել նոր, ավելի ժամանակակից որոշակի բաղադրիչներ, որպեսզի իրենք իրենց անտեսված չզգան որպես տարիքով են, որ ասում թոշակառու տարիք ունենք, մեզ ինչ է, ասենք մեզ ոչ մեկ ոչ մի բանի մեջ չի ներգրավում, եւ երկրորդը, որպեսզի իրենք իրենց շատ շոյված զգան, ինչու, որովհետեւ նորից վերադառնանք մեր սկզբին, հա, այդ ջերմությունը, այդ արևաշատ լինելը նաեւ պետքա կարողանանք հենց մեր երրորդ սերնդի մարդկանց փոխանցել։ Հաջորդ պահը որ կուզենայինք քննարկենք, դա սոցիալ-տնտեսական բաժանում, բայց փորձենք ավելի տարանջատել, հա։ Էլիտար հանգիստ։ Երբ որ մենք սեգմենտը տարիքային արդեն որոշում ենք, մեր ժամանակն է, որպեսզի հասկանանք հիմնականում թե այդ սեգմենտը ընդհանրապես դեպի ուր է ձգտում։ Օրինակ էլիտար հանգիստ ասելով մենք հասկանում ենք ավելի ոչ միայն ավելի շատ ֆինանսական ներդրում պահանջող, ծախս պահանջող զբոսաշրջային պրոդուկտներ ունենալ, այլ լինել հենց էլիտա բառի կրողը, հա, այսինքն հասանելի է միայն ինձ, հասանելի է քիչ մարդկանց, եւ այս տարբերակում, հա, ինչպես նշվեց, գլեմփինգները իրենք այժմ եկել են որոշակիորեն փակելու այդ էլիտար հանգիստ ասացի նիշան, եւ այստեղ նորից եմ կրկնում, մենք պետք է էլիտար ասելով ոչ թե հիմքը տեսնենք միայն ֆինանսական բաղադրիչը, որ թանկ վճար են կան մեր մոտ, այլ տեսնենք, որ տարիքային բաժանման արդյունքում ինչ յուրահատուկ բան կարող ենք առաջարկել, որի համար ինքը կասի, որ ես արժանի, որ կամ այստեղ, եթե ինչ-որ մեկը փորձի ընդհանուր հանգստի այդ ամբողջական փաթեթից օգտվի, բայց իրեն հատկացվի մի այնպիսի ծառայություն, որը հասանելի է միայն իրեն, ասենք միջազգային կարգի սպորտի վարպետի կողմից ինչ-որ տրեյնինգ կազմակերպի կամ չգիտեմ, համաշխարհային ճանաչում ունեցող խոհարարներից մեկը գա հենց նույն, ասենք Չամիչուրատանի ինչ-որ մաստեր կլաս բանանի, ինքը իրան ասենք բարձրացնում, որտեղ դա հատուկ մենակ իր համար է արվում, հա։ Այսինքն այս տարբերակում շատ կարևոր է ճիշտ դիվերսիֆիկացնել ու չմտածել, որ Հայաստանում էլիտար հանգիստ ասվածը այդքան էլ տարածված չի ու չի կարող աշխատել։ Համատարած հանգիստը սա այն զբոսաշրջային այսպես տարածված հանգստի սեգմենտն է, որ հա սպրինտերներով, ավտոբուսներով գնում են ինչ-որ տուրերի, դասական տուրերի գնում, բայց այստեղ էլ մենք պետք է շատ զգույշ լինենք, ինչու, որովհետև պարտադիր պայման չէ, որ համատարած հանգստի մեկնող խումբը լինի ձեր թիրախը, լինի ձեր սեգմենտ։ Եթե դուք տեսնում եք, այսինքն դուք ինքներդ եք ընտրում, որ սեգմենտի հետ աշխատել, եւ անկախ նրանից, թե ինչպիսի պայմաններով եք դուք զբոսաշրջային գրասենյակի հետ աշխատում, ինչպիսի հետաքրքրություն կա ձեր պրոդուկտի նկատմամբ, խնդրում եմ մի բան ֆիքսենք, որ դուք եք ձեր պրոդուկտը ստեղծողը եւ ձեր պրոդուկտի վրա բավականին ջանք ու եռանդ եք դրել եւ դուք եք ընտրում, թե ինչպիսի սեգմենտ պետք է գա ձեր մոտ։ Պարտադիր չի, որ հա, ասենք ասում սպրինտերով կամ 50 հոգանոց, 40 հոգանոց ավտոբուսով գանցնեն ձեր մոտ ու դուք դրանից լավ զգաք։ Կրկին ցույց տվեք ձեր պրոդուկտի առավելությունը եւ ոչ համատարած այսպես հասանելիությունը։ Համատարած հանգիստը դա ընդունված է, մարդիկ կարող են եւ թուրքաթեթներով մեկնել, կարող են եւ իրենց մեքենաներով, եւ ընկերներով, եւ այսպես շրջապատով այդ անեն, հա, բայց ձեր պրոդուկտի մեջ դուք ինքներդ շատ խորը մի հատ պատկերացրեք, թե արդյոք սա ձեր համար ընդունելի սեգմենտ է, որի հետ դուք աշխատելու եք։ Եվ երրորդը ընտանեկան հանգիստն է։ Ընտանեկան հանգիստը ինքը թերևս այն սեգմենտներից է կամ այն բաժանումներից է, որը որ հնարավորություն է տալիս իրականում ձեր բիզնեսները լուրջ կերպով դիվերսիֆիկացնել, այսինքն, տեսեք, եթե վերցնենք դասական ընտանիքը, ծնող հայրը, մայրը, երեխան,
Այս դեպքում մենք ունենում ենք աշխատանք երկու սերնդի հետ կապված, ձեր product-ը կլինի հյուրատուն, կլինի ծառայությունների մատուցում, կլինի հուշանվերների արտադրություն կամ ռեստորանային սննդի կետ։ Այս տարբերակում դասական ընտանիքի այսպես ֆորմուլայի մեջ դուք պետք է աշխատեք բացի սննդակարգից կամ բացի այլ կարիքներից երկու սերնդի հետ, այսինքն ծնողներ եւ երեխաներ։ Այս դեպքում հայտ խաղահրապարակներ, երեխաների համար առանձնացված ինչ-որ միջոցառումներ, տուրեր, խաղեր, այս ամեն ինչը եւս պետք է շատ ճիշտ ձևով կազմակերպեք, որպեսզի ընտանեկան հանգստի մեկնողները վստահ լինեն, որ իրենք այդ ամեն ինչի մեջ չեն կորցնելու ժամանակ եւ վայելելու են ամեն մի քայլը։ Դասական հայկական ընտանիքը, այսպես ասենք, բաղկացած է հա տատիկ, պապիկ, հայր, մայր եւ երեխաներ, մեկ կամ երկու երեխաներ։ Այս պարագայում հաստատից ասում է, որ մեր բիզնեսները զբոսաշրջային ոլորտում ընտանեկան հանգստի այս բլոկում սկսում են աշխատել արդեն 3 սեգմենտի հետ եւ այդտեղ ավելանում են մեր երրորդ սերնդի սիրելի տատիկները եւ պապիկները եւ իրենց համար պետք է եւս առանձին որոշակի հարմարավետություն եւ պրոդուկտներ մշակվել։ Ընդ որում նման կարգի ընտանեկան հանգստի բլոկում շատ կարեւոր է, այսպես մի խորամանկ բան ասեմ, հա, փոքրիկ խորամանկություն, շատ կարեւոր է մի փոքր ավելի հետաքրքիր պրոդուկտ մտածել ծնողների համար, հա, հայրիկի, մայրիկի համար, ինչի որովհետեւ երբ այսպես մեծ ընտանիքով գնում են հանգստանալու, հիմնականում ոնց որ տատիկ-պապիկն ասում են բալիկներին թողեք մեզ, դուք ջահելներով, չգիտեմ, գնացեք, մանեկեք, այս կոմենկով, այսինքն պետք է պատրաստ լինի ձեր պրոդուկտը նաև, հենց այսպիսի հոգեբանական, հա, այսպես գործոնի օգտագործմանը, որ երբ որ ստանդարտ փաթեթը հա մտնում է գիշերակաց, նախաճաշ, չգիտեմ, տուրան մտնում է ինչ-որ միտեղ գնալու, բայց պետք է պատրաստ լինենք, որ ընտանեկան հանգստի մեջ այս խնդիրը կա, որ ասում են ոչինչ երեխեք հեսա կքնեն, դուք գնացեք ջահելներով, ինչ ուզում եք, արեք, պտտվեք, մանեկեք։ Այս սա շատ կարևոր է, որ ճիշտ պահին կարողանաք ադապտացնել ձեր բիզնեսը, ու այդ մարդկանց առաջարկել, այդ երիտասարդներին առաջարկել եւս նոր ծառայություններ, որոնք հնարավոր կլինի վաճառել իրենց համար, հա, օրինակի համար, չգիտեմ, եթե հյուրատունագյուղում իրանց առաջարկել բացեցնել սարի գլխին, գիշերվա կեսին, ինչ որ հեռադիտակով կամ երկար տրուբայով աստղադիտում կազմակերպել, մեկավատ տնական գինի հյուրասիրեք իրենց, այդպես առանձին վերևը իրանք իրենց համար երջանիկ լինեն, այսինքն անընդհատ պետք է աշխատեք այս 3 ուղղությունների վրա, որպեսզի հնարավոր լինի որոշակիորեն վերափոխել ձեր պրոդուկտը եւ ավելի հետաքրքիր դարձնել սպառողների համար։ Եվ հիմա ըստ կարիքի, հա, ընդհանրապես դոստաշրջիկները, երբ որ գալիս են ծառայությունից օգտվելու, պետք է հասկանանք ինչի համար են իրենք գալի, հա, բացի տարիքից, բացի այդ ընտանիք, չգիտեմ, մնացած կոմպոնենտներից կա նաև կարիք, այդ կարիքը բավարարելու համար են իրենք փնտրում, գտնում պրոդուկտներ, որոնց որ իրենք դիմում են, եւ այդպիսի կարիքները, հա, օրինակ համար զուտ հանգիստ է, մարդը հոգնել է քաղաքային միջավայրից կամ իր աշխատանքից, ինքը ուզում է ուղղակի առանձնանա, կլինի մենակ, ընտանիքով, ընկերներով, սա հանգստի բաղադրիչն է, հա, կարիքը, ուղղակի զուտ հանգիստ կազմակերպում։ Հաջորդը բուժում։ Բուժման նպատակով բավականին բարդ է մրցակցել հիմա զուտ ոչ թե որակի տեսակետից, այլ բրենդավորման տեսակետից բավականին բարդ է լինելու մրցակցել հայտնի բուժական туриզմով զբաղվող կենտրոնների հետ, բայց միևնույն ժամանակ մենք ուզում ենք որպեսզի նորարարությունները եւս մուտք գործեն կարիքի բավարարման ոլորտ եւ բուժումը ոչ թե մենք դիտարկենք զուտ միայն հանքային ջրերի, ցեխերի եւ մնացած տոկերի հետ կապված ինչ-որ պրոցեդուրաներ, այլ օրինակ ինչու՞ չէ, ես միշտ ասում եմ, որ հետաքրքիր տուրերը, յոգայի տուրերը կամ չգիտեմ, այսպես relaxation տուրերը իրանք եւս ներառում են որոշակի բուժման կոմպոնենտներ եւ շատ կարեւոր է իրենց չափաբաժինները ճիշտ տրամադրել։ Սպորտ, ձմեռային, ամառային, ուզում եմ նշեմ, որ այո, ձմեռային սպորտաձևերը թվում է թե ունենք մի կենտրոն, բայց հիմա կա Աշոտսկը, ապագայում նախատեսվում է եւս մեկ նմանատիպ ձմեռային կենտրոն հիմնել բացել, հա, Արթիկի տարածաշրջանում, չգիտեմ որքանով է իրատեսական դա, բայց այս տարբերակում եւս մենք պետք է կարողանանք դիվերսիֆիկացնել մեր հաճախորդներին, որպեսզի հասկանանք, հա, ձմեռային սեզոնից հետո մենք ունենում ենք բավականին երկարատև պարապուրտ, այդ պարապուրտի ներտարածքը չպետք է սպառող լինի, ինքը պետք է եւս գոնե ինքնածածկվի։ Դրա համար նույն ամառային սպորտաձևերը բավականին հետաքրքիր կարող են լինել, օրինակ նախադասում ենք, որ
իրական արդեն, հա, ոչ թե այն ինչ որ ունենք, այլ իրական միջազգային չափանիշներին համապատասխան ավազածածկով, օրինակ լողափնյա վոլեյբոլի կամ լողափնյա ֆուտբոլի փոքրիկ դաշտերի կառուցում, նույնիսկ կրկնում ոչ թե այն ավազով, որը հիմա կա, այլ կոնկրետ ավազներով, որոնք որ ընդունված են վոլեյբոլի ֆեդերացիայի կողմից եւ ընդունված են, ասենք, ֆուտբոլի միջազգային ասոցիացիայի կողմից։ Ինքը բավականին հետաքրքիր է դարձնում ամառային սպորտաձևերի մասնակցությունը եւ այստեղ շատ կարեւոր կլինի ձեր համար, որ հիմնելով, հա, ասենք հյուրատանեկից մի հատ փոքրիկ այդպիսի ամառային սպորտաձևի փոքրիկ դաշտ ունենաք, դուք կկարողանաք կազմակերպել տարբեր կազմակերպությունների, ընկերությունների team building-ներ, հանդիպումներ ու հետաքրքիր երեկոներ։ Հաջորդը ворթորդություն, ձկնորսություն, սա տարածված է այնքանով, որքանով հնարավորություն է տալիս Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը կապված որսի սեզոնի, ձկնորսության սեզոնի հետ, բայց միևնույն ժամանակ կցանկանան նշեմ, որ կարող եք բավարարել ձեր սեգմենտի, ձեր հաճախորդի կարիքը ոչ միայն զուտ ձկնորսություն կամ որսորդություն իրականացնելու տեսքով, այլ ուղղակիորեն մրցաշարեր կազմակերպելու տեսքով, բարձրացնելով մոտիվացիան եւ հաղթողներին մրցանակներ հատկացնելու տեսքով այդ ամեն ինչը կազմակերպել։ Հաջորդը մեր բոլորի կողմից ընդունված, հա, այսպես հին ու բարի մեր կրոն եւ հավատքը, այսպես մի տողով ենք նշել, ինքը բավականին ընդունված կարիք է մեր մոտ, մեր երկրում, բայց նորից ու կրկին խնդրում եմ այստեղ եւս ուշադրություն դարձնեք, որ տվյալ կարիքի բավարարումը ձեր կողմից եւս պետք է լինի մի փոքր ավելի առաջադիմական ու մի փոքր ավելի նորարարական եւ ուղղակիորեն, հա, այս ոլորտում զուտ էքսկուրսիոն երթուղի կազմել եւ մարդկանց տանել բանկերով, անական համալիրներով պատմելով, հավատացեք, դա ամենահեշտ բանն է, որ կարող եք անել։ Փորձեք այս կարիքի բավարարման համար գտնել նոր մեթոդներ, նոր միջոցներ, նոր հետաքրքիր ձևեր, որը որ հնարավորություն կտա ձեզ ավելի շատ հաճախորդներ ներգրավել կոնկրետ այս ուղղությամբ, հա։ Կրթությունը ինքը բավականին մեծ սեգմենտ է։ Կրթություն կարող է լինել ճանաչողական էքսկուրսիաների կազմակերպումը, կրթություն կարող է լինել ուղղակի այն տարբերակով, երբ որ դուք փորձում եք տարբեր խաղեր կազմակերպել, տարբեր միջոցառումներ կազմակերպել եւ այդ միջոցառումների միջոցով մարդուն տալ որոշակի գիտելիքներ, սկսած բնապահպանությունից, էկոհամակարգից, վերջացրած առողջ մարմնում առողջ այսպես ապրելակերպից։ Էկոտուրիզմ, այս էկոտուրիզմը բոլորը շատ սիրում ենք, բոլորը շատ ընդունում ենք, բայց այստեղ մի տեսակ մոդայիկ ոլորտ է ինքը դարձել, բոլոր տարբեր մարդիկ, տարբեր կառույցներ օգտագործում են, հա, էկոտուրիզմ հասկացողությունը, բայց էկոտուրիզմը եւ կրթությունը շատ կարեւոր է, որպեսզի դուք իրար հետ համադրեք, ինչու, որովհետև միշտ չէ, որ էկոտուրիզմի կարիքը բավարարող հաճախորդը ամբողջական ինֆորմացված է լինում էկոհամակարգերի, աղտոտվածության կամ չգիտեմ բնության պահպանության հետ կապված, այսինքն նույնիսկ այն, որ մեկ ծառից մի ճյուղ պոկելը կամ մի տերև մի ծառիկ պոկելը դա էկոկրթության կամ էկոտուրիզմի բաղադրիչ չէ, այդ անպայման պետք է կարողանանք հասցնել հաճախորդներին, բայց նույնիսկ կրկնում հիմա էկոտուրիզմը իր մեջ բավականին մեծ նիշա է իրենից ներկայացնում, սկսած քայլարշավների, վերջացրած ճանաչողական ինչ-որ բացահայտող տուրիստական ուղղություններից։ Եվ մի քանի բան, հա, հիմնականում լինում են, այսպես ասենք, անհատական են լինում իրենք, հա, որպես այդպեսին անհատական տուրեր, որպես, հա, զանգում են, ասում են մենք կգանք, ձեր մոտ կմնանք, բայց հենց այդ անհատական կարիքը ինքը չի կարող համարժեք լինել գումարային արժեքով նույն արժեքին, ինչ որ դուք ստանալու եք խմբային ինչ-որ տուրի արդյունքում։ Անհատական կարիքի բավարարումը շատ էլի իդենտիֆիկացնում է այդ մարդուն եւ այստեղ էլ ցանկալի է, որպեսզի դուք մշակած ունենաք որոշակի հոգեբանական եւ այսպես ավելի ուղղորդող հաթեթներ, որպեսզի երբ անհատական մարդահայեցություն եք ինքնապատվեր նախատեսում իրականացնի, դուք փորձեք իրան որպես հաճախորդ պատկերացնեք, ձևավորեք, առաջարկեք, որպեսզի ինքը իրեն բավարարված զգա որպես անհատական մոտեցում ստացած հաճախորդ։ Հաջորդը դա մեր մոտ այդ խմբային տուրերն են, որոնք որ ավելի շատ այդ մասսայական տուրիզմի մեջ գտնվում, բայց խմբային տուրերը եւս շատ կարեւոր է ձեր բիզնեսի համար, ինչու, որովհետեւ խմբային տուրերը ոչ միայն հնարավորություն են տալիս ձեր կողմից փոխանցել մեկական էներգետիկ ինչ-որ այսպես սեր այդ յուրաքանչյուր մասնակցին,
այլ հենց դուք ստեղծում եք այդ խմբի էներգետիկան, որը որ փոխանցում է խումբը ձեր բիզնեսի մասին այս սպառողների։ Մեկ բան է, երբ որ առանձին հավաքված տարբեր տեղերից մարդիկ մի պրինտերով գալիս են, դուք փորձում եք ձեր հյուրընկալության պայմաններով ձեր բիզնեսի մեջ տալ այդ էմոցիոնալ ֆոնը, մեկ այլ բան է, երբ որ իրենք լինում են մի խմբով կամ ասենք արդեն ձևավորված խումբ է լինում եւ իրենց խմբի մեջ էլ են էմոցիոնալ այսպես բարձրակետեր լինում, որոնք որ կապված են լինելու կոնկրետ ձեր բիզնեսի հետ։ Էքսկուրսիոն կարիքը ավելի շատ քաղաքային միջավայրին է վերաբերում, ինչ որ էքսկուրսիաների կազմակերպում, city tour-երի կազմակերպում, տարբեր թանգարաններով շրջայցեր, քաղաքային հետաքրքիր վայրերում որոշակի քվեստային միջոցառումների կազմակերպում, բայց էքսկուրսիոն կարիքը չի բացառում նաև էկոտուրիզմի կարիքին, այսինքն երբ որ էկոտուրիզմ ենք ասում, իր մեջ դնում ենք այդ էքսկուրսիոն գաղափարախոսությունը, ինքը ավելի հետաքրքիր, ավելի բովանդակալից է դառնում։ Ճանաչողական հիմնականում իրենք ուղղակի կազմվում են ստանդարտ փաթեթներ, որի արդյունքում մարդը ուզում է ճանաչենք, բացահայտենք մեր հայրենիքը։ Այդտեղ իհարկե կան այդ գիտություն, կրթություն, այդ կրոն, հավատք, այդ ամեն ինչը կա, բայց իր հիմնական նպատակը ինքը ապրել ամբողջ իր կյանքի ընթացքում, չգիտեմ, Լոռու մարզում, Շիրակի մարզում, Տավուշի մարզում չի եղել Սյունիքում, իր համար ճանաչողական է գնա բացահայտի Սյունիքը։ Իր համար միևնույնն է, ինքը հյուրատանը կմնա, հյուրանոցում կմնա, չգիտեմ, ինչքան ժամանակահատվածում ակետից բեկետը կհասնի, իր գլխավոր նպատակը, իր գլխավոր կարիքը դա ճանաչողական տուրիզմով զբաղվելն է։ Գործարար, սա բավականին լավ աշխատում է եւ սկսել է բավականին հետաքրքիր ծիլեր տալ եւ արդեն ոնց որ թե մենք ունենք այն սածիլները գործարար կարիքի բավարարման, ինքը երկու մասից է բաղկացած, առաջինը երբ որ հետաքրքրություն ներկայացնող արտադրամասեր, չգիտեմ, գործարանների այցելություններ են իրականացվում, կլինի դրանք մեծ գործարաններ, բժնին ունի այդպիսի բան, գարեջրի գործարաններ ունեն, կոնյակ, Երևանի կոնյակի գործարան ունի եւ դրան զուգահեռ մենք ունենք շատ փոքրիկ այսպիսի գործարար այցերի բան, որոնց անունը որքան էլ որ դնում ենք, այսպես զուգահեռ ստորակետով դնում ենք մաստեր կլասի մասնակցություն, բայց ինքը հենց այդ փոքրիկ արտադրամասեր այցելությունները, որոնք բանջարագործության, կատակագործության կամ կավագործական արհեստանոցների այցելությունները իրենք էլի իրենց գաղափարախոսությամբ ավելի շատ գործարար կարիքի բավարարման են ուղղված, քան զուտ մաստեր կլասների, եւ երկրորդ բաղադրիչը, երբ որ դուք կարողանաք գործարար կոնֆերանսներ, դասընթացներ կամ ինչ-որ հանդիպումներ կազմակերպել ձեր մոտ, ձեր բիզնես տարածքում կամ օգտագործեք ձեր բիզնես տարածքի, ձեր բիզնես գաղափարի հիմքերը, որպեսզի կարողանաք այս գործարար բաղադրիչը բավականին լավ կազմակերպել։ Ինչու է սա հիմա կարևոր, որովհետեւ եթե վերցնենք մեր COVID-19-ի արդյունքները կարանտինը եւ դրանից հետո որոշակի սահմանափակումները ավելի շատ դժեցին նաեւ այդ գործարար սեմինար կոնֆերանսները, բայց միևնույն ժամանակ հավատացեք հիմնականում ոլորտի կարիք ունեցողները իրենք հոգնել են ստանդարտ հյուրանոցային միջավայրից, փակ տարածքներից եւ շատ ցանկալի է, որպեսզի դուք նաեւ կարողանաք ձեր բիզնես տարածքներն օգտագործեք որոշակի գործարար որպես կոնֆերանսներ, դասընթացներ կազմակերպելու համար։ Եվ վերջինը իրադարձային տուրիզմն է, այս կարիքը ամենալավ կերպով, բարձր մակարդակով բավարարում են մեր գործընկերներից, նույնն որ փառատոնների ասոցիացիայի հիմնադիրը եւ ղեկավարը, ինքը ավելի շատ պահանջարկ ունի իրադարձային, այսինքն փառատոններին մասնակցությունը, պահանջարկ ունի որոշակի միջոցառումներին դիտորդի կարգավիճակով մասնակցելը, մասնակցությունը հենց ինչ որ իրադարձության, կլինի դա ցուցահանդես, կլինի դա հետաքրքիր պրեզենտացիոն ծրագրեր, բայց նույնպես եմ կրկնում, դուք պետք է կարողանաք ձեր պրոդուկտների միջոցով հնարավորություն ստեղծել ձեր համար, որպեսզի ընդգրկվեք այս իրադարձային տուրիզմի նիշայում, ինքը որովհետև բավականին բարդ է իր մեջ ներգրավելը, որովհետև շատ որոշիչներ կան, որոնց որ պետք է դուք համապատասխանեք, բայց այս իրադարձայինը ինքը ավելի շատ հյուրեր է բերում եւ ավելի շատ մարդկանց է հնարավորություն տալիս ծանոթանալ ձեր բիզնեսին եւ ընդհանրապես մարդիկ ուղղակի ուզում են գնան մասնակցեն, հավեսով ուրախանան ու այդ ամեն ինչի համար ցանկալի է, որպեսզի դուք եւս ուշադրություն դարձնեք այս ուղղության վրա, որպեսզի կարողանաք ձեր պրոդուկտները ճիշտ ձևով ներկայացնել ու հասանելի լինել։
եք։ Շնորհակալություն։ Eventura ընկերությունը ԵՄ բիզնեսի համար նախաձեռնության նորարարական туриզմի եւ տեխնոլոգիաների զարգացում Հայաստանի համար ծրագրի կողմից ֆինանսավորման շնորհիվ ներքին զբոսաշրջությանը զարգ տալու նպատակով իրականացնում է տեղական գործարարության կապ Տավուշ Լոռի Շիրակ ծրագիրը։ Տեղական գործարարության կապ Տավուշ Լոռի Շիրակ ծրագրի հիմնական նպատակն է ստեղծել Տավուշ Լոռի Շիրակ մարզերի ներքին զբոսաշրջության ոլորտում գործող կամ այդ ոլորտին առնչվող փոքր ու միջին ձեռներեցների համագործակցության հարթակ եւ առցանց կոնֆերանսների շարք, որտեղ ձեռներեցները հնարավորություն ունեն ներկայացնել իրենց արտադրանքը կամ ծառայությունը, ունենալ վիդեո պորտֆոլիո իրենց գործունեության մասին, ճանաչելի դարձնել իրենց բրենդը զբոսաշրջային ընկերությունների ու ներքին զբոսաշրջիկների շրջանում, նոր գործընկերներ ձեռք բերել եւ իհարկե գտնել նոր հաճախորդներ ու սպառողներ։ Տեղական գործարարության կապ Տավուշ Լոռի Շիրակ ծրագիրը սկիզբ է առել հենց տեղական գործարարության կապ նախագծից, որը նախատեսված է ոչ միայն զբոսաշրջության ոլորտի ձեռներեցների համար, այլ ներառում է հայաստանյան բոլոր բիզնեսները։